հիասթափվել ես մարդկանցից, ուրեմն ոչ մի բանի չես հասնի։ Քանի դեռ կառչած ես քո խիստ սկզբունքներից, փակվում ես, նեղանում, դատում, դու առաջ չես գնա։ Կյանքում հաջողվում են նրանք, ովքեր ավելի ճկուն մտածելակերպ ունեն։ Որքան սկզբունքային ես, այնքան ուժեղ կլինեն կյանքիդ դասերը, եւ այդ ամենը կշարունակվի այնքան ժամանակ, մինչեւ բաց թողնես այն, ինչը քեզ պահում է նույն տեղում։ Քանի դեռ աշխարհին նայում ես համաձայն քո սկզբունքների, դու չես բացահայտի մարդկանց հնարավորությունները, ինչպես նաև կյանքի պարգևները։ Եթե հիասթափվում ես մարդկանցից, չի նշանակում, որ նրանք վատն են։ Դրանք ուղղակի քո սպասումներն են, որոնք նրանք չեն արդարացնում։ Երբ սովորում ես ավելի ճկուն լինել, սկսում ես տեսնել մարդկանց իրական էությունը, եւ այդ ժամանակ դու չես պահանջում, դու ընդունում ես։ Ուզում ես, որ աշխարհը սկսի քեզ ավելի շատ տալ։ Մի փորձիր փոխել մյուսներին, փոխիր քեզ, քո համոզմունքները։